Լրատվական ռադիոն եք դուք լսում, Էստի համեցեք հաղորդաշարն է եթերում, Երևանում մեզ լսում եք FM 106 եւ 5 հաճախականությամբ, Ստեփանակերտում FM 101 եւ 5 հաճախականությամբ, կամ դիտում եք մեզ լրատվական եւ մուլտիմեդիա հարթակում։ Մենք Էստի համեցեք հաղորդաշարն ենք սկսում, երկրորդ խոսափողի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը, առաջին խոսափողի մոտ MPG ընկերության փոխտնօրեն Գայանե Դաջունցը։ Այս տարվա երկրորդ հաղորդումն ենք մենք նկարահանում եւ ձայնագրում ձեզ համար, առաջին հաղորդմանը ամփոփել ենք նախորդող տարին։ Երկրորդ հաղորդմանը խոսելու ենք 22 թվականի մարքեթինգային տրենդերի մասին։ Ողջույն Դավիթ, շատ ճիշտ նշեցիք, մենք խոսելու ենք թե ինչ է լինելու ակտուալ մարքեթինգում, ինչ են կանխատեսում մարքետոլոգները եւ նշեմ, որ եթե նախկինում մասնագետները ստեղծում էին բրենդ եւ ջանքեր գործադրում, որպեսզի այդ բրենդը դառնա ճանաչված, ավելի շատ մասաների մոտ լայն տարածում գտնի, ապա 2022-ին 20 թվականից սկսած արդեն որոշակի չափորոշիչներ են փոխվել եւ միայն բրենդի ճանաչելիությունը բավարար չէ, այլ շատ կարեւոր է թե որքանով է այդ բրենդը էֆեկտիվ աշխատում, այդ իսկ պատճառով 2022 թվականի թրենդերը ընդհանուր առմամբ ուղղված են հենց նրան, թե ինչ պետք է անեն մասնագետները, որպեսզի ապահովեն ավելի բարձր էֆեկտիվություն, այսինքն նույն ճանաչելիությունը, հա, ճանաչելիությունը բարձրացնելով հասկանան, թե որքանով է այդ ճանաչելիությունը օգնում առհասարակ տվյալ բրենդի էֆեկտիվությանը, հա, ինչ է այդ բրենդը թողում իր հետևից, ինչ արժեքները հետապնդում եւ այլն։ Եվ կան որոշակի նորություններ, այնպիսի, այսպես հնարքներ, որոնք 2021-ին էլ էին օգտագործվում որոշակի մոդիֆիկացիաների ենթարկվելով, նաև տեղափոխվում են 2022 թվական, եւ ամենաառաջին այսպես տրենդը, որը շատ մասնագետներ են արդեն մատնանշել, դա կարճ վիդեոներն են։ Եթե հիշում եք, մենք TikTok-ի մասին խոսում էինք, որ դա ավելի այսպես դեռահասների շրջանում է տարածված, չի, հա, այդքան լայն տարածում այնուամենայնիվ չի գտնի, բայց ինչպես տեսանք, այդքան էլ այդպես չէր եւ լուրջ բրենդեր արդեն տեղակայվեցին նաև այս սոցիալական ցանցում, այդ կարճ վիդեոները շատ արագ էսպես տարածում գտան, թե սոցիալական այլ ցանցերում, թե YouTube-ում, հա, եւ TikTok-ի հաջողությունը էսպես չէր կարող ուղղակի թողնել անտարբեր այլ սոցիալական ցանցերին, այդ իսկ պատճառով եւ Instagram-ը եւ YouTube-ը իրենք էլ, հա, Instagram-ի Reels-երի տարբերակով, YouTube-ն էլ YouTube Shorts վիդեոների միջոցով փորձեցին էսպես հաս նել TikTok-ի ետևից։ Իրականում ես TikTok-ի օգտատեր չեմ, բայց այդ շորտսերին ծանոթ եմ YouTube-ից ու ինքը բավականին հետաքրքիր ֆորմատ է, այսինքն շուտ կարճ վիդեոների։ Ես էլ եմ կարծում, որ հաջողված է ու հետաքրքիր է, որ բրենդերն էլ են սկսել կիրառել։ Այո, քանի որ այսպիսի հետազոտության արդյունք էլ, հա, կա, որ այդ կոնցենտրացիան, հա, առաջի 8 վայրկյանի ընթացքում է ամենաշատը մարդկանց դիտողների, հա, լինում, եւ ըստ հետազոտության 66% հարցվողները առհասարակ նախընտրում են նման կարճ հոլովակ դիտել, քան ինչ որ այսպես երկար պատմողական, քանի որ կարճ հոլովակի մեջ այսպես մի քանի բան են, հա, միաժամանակ սերմ ներկայացնում, որը որ կարելի է շատ կարճ, այսպես կարճ ժամանակահատվածում լուրջ արդյունքներ գրանցել։ Այսինքն, Գայանե, ես ճիշտ եմ հասկանում, որ մասնագետները պնդում են, որ գնալով բովանդակությունը ավելի է կարճանալու։ Տեսեք, այստեղ մի փոքր իրար հակասող բաներ կան, հա, եւ վիդեոյի տեսանկյունից այո, բայց այս տարի եւս այդ storytelling-ը, հա, պատմությունների պատմումը եւս շատ ակտուալ է, այսինքն մարդիկ մի կողմից ձգտում են ավելի կարճ հոլովակներ դիտել, որտեղ շատ այսպես սեղմ ժամանակահատվածում շատ ինֆորմացիա կա, եւ մյուս կողմից նրանց դեռևս հետաքրքրում է բրենդի այսպես ստեղծողի մասին պատմությունը, որոնք եթե բացակայում են, հա, տվյալ բրենդի այսպես մարքեթինգային արշավներում, ապա կարող ենք ասել, որ դա այդքան էլ հաջողված մարքեթինգային արշավ չէ, այսինքն եւ storytelling-ն է մնում ակտուալ, եւ տրենդերից է այսպես կարճ վիդեոները, reels-երը, որոնք մեծ առաջխաղացում են ապահովում, եւ նաեւ ինչպես նշեցինք YouTube-ի այդ shorts վիդեոները, որոնք պետք է արդեն յուրաքանչյուր
յուրաքանչյուր ընկերություն եւ բրենդ ունենա։ Ամբողջ նախորդ տարին, Գայանե, մենք խոսում էինք COVID-ի հետ կապված փոփոխություններից։ Ես ամեն անգամ սպասում էի ամեն մեր հաղորդմանը, որ COVID-ը պետք է որ ավարտված լինի եւ մենք քննարկենք, թե գործիքակազմից ինչը մնաց COVID-ից հետո, բայց հիմա մենք տեսնում ենք, որ օմիկրոնը զարգանում է եւ Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, ու կարծես թե նույն գործիքակազմն է մնում, այսինքն մենք էլի COVID-ային աշխարհում ենք ապրում, արդյոք դրա հետ կապված ինչ-որ բան կա, թե նախորդ տարվա գործիքակազմը բավարարում է։ COVID-ը ամրապնդեց այսպես թվային մարքեթինգի տեղակայմանը, հա, այսինքն այն ինչը որ ավանդական էր, դա կա, գիտենք բոլորս, բայց այսպես թվային մարքեթինգը, այդ թվում օնլայն շոփինգը հասավ իր գագաթնակետին, պիկին հենց COVID-ի ժամանակահատվածում։ Հիմա արդեն, եթե հիշում եք, մենք քննարկում էինք, հա, որ նոր նորմալ եւ այդ արտահայտությունները, այլ ոչ մեկ չի ասում, հա, COVID-ի պատճառով այսինչ բանը կլինի։ Արդեն բոլորիս համար սովորական է, երբ որ այցելում ենք սրճարան կամ ինչ-որ տեղ, որտեղ կան այդ հակա այսպես ախտահանիչ միջոցները, ախտահանիչ միջոցները նարկա, այո, այնպես որ մենք արդեն սկսել ենք ապրել այդ վիրուսի հետ, տեսնում ենք այդ պատվաստումների հետ կապված կոչերը, մենք ունենք նաև սահմանափակումներ ամսի 25-ից, որոշակի սահմանափակումներ կմցնեն նաև հանրային վայրեր այցելել առանց QR կոդերի կամ թարմ թեստի, հա, եւ տեսնենք, թե ինչպես դա կազդի այդ պատվաստումային գործընթացի վրա։ Ամեն դեպքում, եթե հիշում եք, Ֆրանսիայում հենց 1 միլիոնից ավել մարդ պատվաստվեց հենց այդ սահմանափակման օրը, երբ որ նախագահ Ֆրանսիայի հայտարարեց, որ մուտքը ուղղակի սրճարաններ կարգելվի։ Տեսնենք մեզ մոտ ինչպես կլինի այդ հնարքը, հա, այսպես կազդի արդյոք մեր քաղաքացիների վրա, թե ոչ։ Գայանե, մենք լուրերով ենք ընդհատվելու մոտ 1.5-2 րոպեից։ Ես մի հարց տամ, մի նկատառումով կիսվեմ ձեզ հետ։ Ես նկատել եմ համացանցում, որ բրենդերի մի մեծ մասը գովազդներում սկսել է օգտագործել նաև սևամորտ մոդելների։ Այդ անցած տարվա տրենդերից էր, որտեղ մինչև այդ այդքան շատ չէր երևում, հիմա կտրուկ շատացել է։ Դուք էլ եք նկատել, ես ճիշտ եմ տեսել։ Նկատել եմ, դա երևի թե ավելի վաղուց էլ գալիս էր, դեռևս ես հիշում եմ մի քանի տարի առաջ հենց Բենետոնը բրենդերից, առաջինը այսպես տարբեր մաշկի գույն ունեցող երեխաների եւ մարդկանց միջոցով գովազդային արշավ կազմակերպեց, եւ թրենդերից է նաեւ ինչ որ արատաշինը խնդրով մոդելների ներգրավումը, որոնք ունեն օրինակ ինչ որ հաշմանդամություն, ինչ որ տեսակ, այնպես որ դա էլ ակտուալ է, բայց դա բխում է մի քիչ ավելի, հա, այսպես եթե խորանանք, դա գալիս է նրանից, որ մարդիկ ցանկանում են այդ մոդելների մեջ տեսնեն իրենց, հա, նույն հաշմանդամություն ունեցողը պետք է այսպես չկոմպլեքսավորվի այդ հաշմանդամությունից, երբ որ ինքը տեսնում է, որ իր պես ինչ որ մեկը որպես մոդել է հանդես գալիս, եւ իզուր չէ, որ հիմա նորաձևությունը այլևս այն հստակ չափորոշիչներով չի առաջնորդվում, եւ շատ ժամանակ մենք նորաձևության ցուցադրություններին տեսնում ենք սովորական, այսպես չակերտավոր ասած, մահկանացուների, ովքեր որ ունեն ոչ իդեալական կառուցվածք, բայց յուրաքանչյուրը մեզ ենք տեսնում, այո, եւ կարող ենք ընտրություն կատարել։ Սիրելի ռադիոլսողներ, Դավիթ Խումարյանն ու Գայանե Դաջունցն են ձեզ հետ, Էստի համեցեքն եք դուք լսում, հիմա մենք կգնանք լուրերի կարճատև դաթարի, դրանից հետո կվերադառնանք տաղավար։ Ողջունում եմ բոլոր նոր միացածներին, Էստի համեցեքն եք դուք լսում լրատվական ռադիոյի եթերում, երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն է, առաջին խոսափողի մոտ MPG ընկերության փոխտնօրեն Գայանե Դաջունցը, մենք զրուցում ենք սկսված տարվա մարքեթինգային տրենդերի մասին։ Եվ երկրորդ մարքեթինգային տրենդը դա սոցիալական պատասխանատվության եւ բրենդերի թափանցիկությանն է վերաբերվում, քանի որ հենց COVID-ի ժամանակ եւս այս հատվածը բավականին ամրապնդվեց, մարդիկ, առհասարակ օգտագործողները պատրաստ են գնել բրենդը, ում վստահում են, որ բրենդերին, որ վստահում են, այսինքն միայն բրենդի զուտ կոմունիկացիան բավարար չէ, նրանք ցանկանում են տեսնել, թե այդ բրենդը ինչ իմիջ, ինչ արժեքներ, ինչ այսպես սպասարկման մակարդակ է առաջարկում եւ ինչ է թողում իր հետևից։
այդ իսկ պատճառով մարքետոլոգների 33% նշել են, որ սոցիալական պատասխանատվությունը հանդիսանում է ամենաարդյունավետ գործիքներից մեկը, և դրա վառ օրինակն է հիմա մենք տեսնում ենք, հա, մի շարք էկո պրոդուկտների այսպես ակտիվ առաջմղում, հենց բրենդեր կան, ովքեր իրենց ռազմավարությունը մշակել են հենց այդ ուղղությամբ, կոշիկներ, պայուսակներ, տարբեր հավաքածուներ, էկո նորաձևության մասին է, որոնք առաջարկում են ավելի բարձր գնով, հա, ապրանքներ, բայց դրանք էկոլոգիապես լրիվ մաքուր մշակում են անցնում և չեն վնասում բնությանը։ Այսինքն սա մի որոշակի արժեք է, որը նմանատիպ արժեքներ հետապնդողների համար բավականին այսպես գրավիչ է, հա, այդ բրենդը գնելու տեսանկյունից։ Սա եւս սոցիալական պատասխանատվությունը շատ կարևորում է մարքետոլոգների կողմից եւ որպես տրենդ է հանդիսանում։ Եվ երրորդ տրենդը մարքեթինգի դա ներառականությունն է, ինչի մասին մենք խոսեցինք, հա, այդ ինկլյուզիվությունը, ինչպես ասում ենք, այսինքն մարդիկ ցանկանում են, որպեսզի այդ բրենդի հետ կոմունիկացիան շատ այսպես ակտիվ լինի, հա, իրենք էլ ներգրաված լինեն, իրենց կարծիքը մեծապես հաշվի առնվի, ինչը կարծում եմ շատ-շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր մարդ իրեն տեսնի տվյալ բրենդի, տվյալ ապրանքանիշի ներքո։ Հետաքրքիր է, այ, նույնիսկ բարերի մակարդակի վրա, եթե ընդհանուր առմամբ մենք սովորենք, որ դրական գնահատական է ստանում էքսկլյուզիվ բարի հետ կապված ապրանքանիշը, ապա հիմա ըստ ձեզ մենք փոփոխություն ենք արձանագրում, այսինքն այլևս ինկլյուզիվն է։ Դրական է ընկալվում ինկլյուզիվը, ոչ թե էքսկլյուզիվը, այդ հետաքրքիր փոփոխությունը։ Գայանե, սովորաբար այդ տրենդերը ինչքան են տևում, արդյոք իրանք ամեն տարի են թարմանում, թե մի մասը մնում է, մյուս մասը անցնում է, մի մասը մնում է, մյուս մասը անցնում է տարի, ինչ-որ մոդիֆիկացիաների ենթարկվելով, բայց այսպես չի, հա, որ այս մի տրենդը կա ու միանգամից կտրուկ 2023-ին դա չի լինի, չէ, աստիճանաբար ինչ-որ մոդիֆիկացիաների ենթարկվելով կփոփոխվի։ Եթե ռիլսերից խոսում ենք, դա այնպես չի, որ 2022-ին հայտ եկել, 2021-ին արդեն ակտիվացել էր, ուղղակի հիմա արդեն ինքը փաթեթավորված որպես պրոդուկտ է ներկայացվում, որը որ արդյունավետ միջոց է, հա, մարքեթինգային արժավների համար։ Եվ չորրորդ մեր մարքեթինգային այսպես տրենդը, դա մոբայլ մարքեթինգն է, քանի որ ըստ տվյալների հետազոտության, ապա 81% հենց բջջային հեռախոսներով են, հա, հարցվողների մուտք գործում ինտերնետ, և այստեղ տեսնում ենք, որ մարքեթինգային գործիքները պետք է ուղված լինեն հենց բջջային հեռախոսներին, սմարթֆոններին, այնպես որ կտեսնենք, որ բջջային հեռախոսները շատ շուտով կփոխ արինեն առհասարակ ստացիոնար, այսինքն ստացիոնար համակարգի չկան, այնչոր ծանր աշխատանքների համար հավանաբար, իսկ առօրյա օգտագործումը սմարթֆոնների կանցնի։ Գայանե, ինչքանով է տրենդերը կիրականացվեն Հայաստանում, ոնց է կարծում, այսինքն ինչքանով ենք մենք ինտեգրված համաշխարհային շուկայագիտական գործընթացներին։ Ես կարծում եմ, որ լիովին ինտեգրված ենք, այսինքն այս կամ այն կերպ ինչ-որ տեղայնացնելով, բայց մեզ մոտ եւս, հա, այն բոլորի մասին ինչ-որ խոսեցինք, ակտիվ իրագործվում է, այնպես որ դուք էլ երբ որ դիտարկում եք տարբեր բրենդեր, տեսնում ենք, որ այս ամեն ինչը արդեն իսկ տեղի է ունենում։ Եվ մի շատ կարևոր տրենդ էլ կա, երբ որ խորհուրդ է տրվում, որպեսզի յուրաքանչյուր կազմակերպություն, յուրաքանչյուր բրենդ ինքը մշակի իր հաճախորդների տվյալների բազան, հավաքագրի և մշակի, հա, այսինքն այստեղից այնտեղից չվերցնի, այլ ունենա իր բազան։ Մենք տեսնում ենք, որ այցելելով տարբեր խանութներ, իրենք կամավորության սկզբունքով հարցում են, արդյոք կցանկանաք, այո, ներգրավել, այնպես որ մեզ մոտ էլ դա ակտիվ իրականանում է։ Սա կարելի ասել տրենդ է այն տեսանկյունից, որ շատ ավելի խորքային վերլուծություններ կարելի է անել ունենալով տվյալ բազան։ Այսինքն խրախուսվում է հաճախորդի լոյալությունը, հա, ինչպես ուղղակի հաճախորդին բերել ավելի մոտ, դարձնել ավելի լոյալ, ինդիվիդուալ աշխատել ամեն հաճախորդին։ Այո, ունենալով այդ բազան մենք կարող ենք այսպես հետևել այդ տրենդերին, հա, թե՞ ինկլյուզիվություն ապահովել, այնինչ պետք է հաճախորդին,
տեսնելով ինչի կարիք ունի, հա, ուղիղ, հա, ուղիղ կերպով արդեն տվյալ գովազդ, ասեմ, կամ ինչ որ մի ակցիան ուղիղ հասցնել իրեն, ստանալ պատկերը, հա, այսպես հոգեբանական ընդհանրապես ապրելակերպի տեսանկյունից, թե ով է ի վերջո քո այսպես հաճախորդը, եւ ունենալով բազան շատ գործողություններ կարելի է իրականացնել, որոնք այսպես անգին են, այսպես ասեմ։ Գայանե, երկար տարիներ մենք համեմատում էինք ցանցային գովազդի ու հեռուստատեսության, ու հեռուստատեսության հիմնականը ոչ այդքան ռադիոյի, ու հեռուստատեսության գովազդի ծավալները։ Ես ճիշտ եմ հասկանում, որ մենք արդեն կարող ենք արձանագրել, որ ցանցը միանշանակ հաղթել է հեռուստատեսությանը, որովհետև ապրանքներ կան, ու այդ ապրանքները շատ են, բրենդեր կան, ու իրանք իրականում շատ են, որի գովազդը ես երբեք հեռուստատեսությամբ չեմ տեսել, երբեք, այսինքն որևէ մարքեթինգային գործողություն օգտագործելով հեռուստատեսությունը չկա։ Այո, միանշանակ դա այդպես է, կարող ենք ասել, որ թվային աշխարհը գերազանցում է, հա, այդ ավանդական մեթոդներին, բայց այստեղ արդեն մի բայց էլ կա, որ նույն հեռուստաալիքները արդեն իրենք կան նաև թվային աշխարհում, այնպես որ ես կարծում եմ, որ մի փոքր ժամանակ էլ որ անցնի, արդեն բալանսի կգան, այո, իսկ զուտ հեռուստատեսությունով հեռուստատեսություն դիտողները դա մի այլ թիրախային խումբ է, կարծում եմ, ու այսինքն ըստ պրոդուկտերի է ստացվում, այսինքն եթե դու գովազդում ես, չգիտեմ, ձետ, օճառ, ինչ որ մի պրոդուկտ, որը նախատեսված է ավելի շատ, ինչ որ ավակ սերնդի տնային տնտեսուհիների համար, ապա դու հավանաբար կմտածես հեռուստատեսության մասին, բայց եթե դու գովազդում ես ինչ-որ մի բան, որը որ ավելի երիտասարդ մարդկանց համար է, դժվար թե հեռուստատեսություն գտնես։ Հեռուստատեսուցի մոտ դժվար թե երիտասարդ ինչ-որ մարդու գտնես, ոչ թե որ նրանք հեռուստատեսուց չեն սիրում, այլ ես կարծում եմ զուտ նույնիսկ բաղվածության տեսանկյունից իրենք չեն էլ հասցնում։ Չէ, այդ նույն հեռուստատեսուցը նախընտրում են հեռախոսով նայել, այսինքն այնպես չի, որ հեռուստատեսություն չեն նայում, այդ նույն արտադրանքը նայում են հեռախոսով, ոչ թե հեռուստատեսուցը։ Դրա համար որոշ ժամանակ հետո այդ բալանսը, կարծում եմ, կպահպանվի, կգա, եւ կունենանք նորից նոր իրավիճակը, այո։ Սիրելի ռադիո լսողներ, մեզ հատկացված եթերաժամանակը ավարտին է մոտենում, հիշեցնեմ, դուք Էստի համեցեքն էիք լսում, ինչպես եւ նախորդ տարիներին 2022-ին էլ մենք շարունակելու ենք հետևել մարքեթինգային թրենդերին եւ ընդհանուր առմամբ այդ ոլորտում տեղի ունեցող իրադարձություններին։ Այսօր այսքանը, մենք հաջորդ շաբաթ կհանդիպենք։